ըստ համար 100 կառավարությունն ընդունել է երеха ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության 2020-2023 թվականների ծրագիրը ծրագիրի համաձայն a երկու եւ ավելի երеха ունեցող ընտանիքները Պոլիսի 1-ից հետո այս թվականի միջև 30 միլիոն դրամ արժեքով բնակարան ձեռքբերելու պարագայում կստանան միանվագ աջակցություն, բնակարանի գնի 5%-ի չափով, բայց ոչ ավել քան 1 միլիոն դրամը։ Երորդ եւ ամեն հաջորդ երեք հայը պարագայում բնակարանի գնի շեմը բարձրանում է 5 միլիոն դրամով, իսկ միանվագ դրամական օգնությունը կարող է հասնել ոչ 2 միլիոն դրամ, դրամի։ Դի, Սա առաջին դեպքն է։ Երկրորդ պարագան Առնվազն մեկ անչափահաս երեխա ունեցող ընտանիքները կարող են օգտվել հիպոթեքային վարկի Կանխավճարի ապահովագրության ծրագրից։ Դրամական աջակցության չափը կազմում է Կանխավճարի ապահովագրության 90%՝ բայց ոչ ավել քան 180.000 դրամը։ Այստեղ ուզում եմ ողջամանալ թե ինչի մասին է խոսքը։ Գիտեք, որ հիպոթեքային հիպ, վարկով բնական ձեռբերելու համար պետք է կանխավճար վճարվի 20 կամ 30%՝ եթե նորակառույցա 20, եթե նորակառույցի 30% չափով։ Հիմա այս համակարգը թույլա տալիս եւ կա համակարգ, որ քաղաքացին կարող է վճարի որոշակի սոցիալական ծրագրերով ղանխավճարի կեսը իզ մյուս կեսը ապահովագրի ապահովագրական ընկերության միջոցով։ Հիմա այս երկրորդ հատվածը, որ քաղաքացին նա պետքա կարող է ապահովագրել կանխավճարի երկրորդ հատվածը կառավարություն է ծախսերի 90%-ը կվերցնի իր վրա, բայց ոչ ավել, քան 180.000 դրամի mass-ով, 180.000 դրամը այդ մտաւրապես այդ ապահովագրության վճարն է։ Ինչը նշանակում է, որ երеха ունեցող ընտանիքները ը գես կանխավճարով փաստացի կարող են միայն կանխավճարի քեսը վճարելով բնականան ձեռք բերել եւ երրորդ դեպքը ծրագրից կարող են օգտվել հուլիսի մեկից հետո երեխա ունեցող ընտանիքը եթե առնваժն 12 ամիս կատարել է հիփոթեքային վարկի մարումներ եթե ծնված երեխան ընտանիքի առաջին կամ երկրորդ երեխան է աջակցությունը կկազմվի վարկի մնացորդային մար գումարի 10%-ը, իսկ Երևան քաղաքում 5%-ի չափով, բայց ոչ ավել, քան 500 000 դրամը, եթե ծնված երեխան ընտանիքի 3-րդ եր, եւ հաջորդ երեխան է, աճակցությունը կկազմվի վարկի մնացորդային մար գումար, գումարի 50%-ի չափով, իսկ Երևանում 25%-ի չափով, բայց ոչ ավել, քան 2 միլիոն դրամը։ Եթե շահառուի տարիքը չի գերազանցում 25 տարին, ապա աճակցության չափը ավել է հաշվարկում շուրջ 50%-ով։ Այսինքն, եթե պիտի 1 միլիոն դրամ աճակցություն ստանար, կստանա 1.5 միլիոն դրամ, եթե պիտի 2 միլիոն դրամ աճակցություն ստանար, կստանա 3 միլիոն դրամ, սա էլ առանձնահատուկ աճակցություն մեր երիտասարդ ընտանիքներին։ Հիմա ես հաճույքով կպատասխանեմ մեր լրատվամիջոցների հարցերին, որը կփոխանցի